Ավելի քան 40 տարի թուրքական պետության դեմ արյունալի մարտերից ու տասնյակ հազարավոր զոհերից հետո քրդական բանվորական կուսակցությունը 3 զենքերը վայր դրեց եւ ինքնալուծարվեց, վերջակետ դնելով Մերձավոր Արևելքի ամենաերկար ապստամբությանը։ Անցած դարի 80-ականներից Աբդուլլա Օջալանի գլխավորությամբ Թուրքիայի տարածքում անկախություն պահանջող քրդական կազմակերպությունը պնդեց։ Այն ինչի հնարավոր էր հասնել զենքով, արդեն ստացել են։ Հիմա ժամանակն է պայքարը շարունակել դիվանագիտական ճանապարհով։ Անկարայի արձագանքը առավել քան ոգևորված է։ Սա նոր դարաշրջան է բացում Թուրքիայի համար, հայտարարեց նախագահ Ռաջեփ Էրդողանը։ Terör örgütü kendini feshetme Նոր դարաշրջան, որտեղ փաստացի Էրդողանը կարող է նույն քրդերի օգնությամբ ճանապարհ հարթել արդեն 3-րդ անգամ նախագահ ընտրվելու եւ 20 տարուց ավելի շարունակվող իշխանավարումը երկարաձգելու համար։ ebedi kardeşliğinin perçinlenmesi adına Ինչպես եւ ինչու հենց հիմա այս թեման ենք այսօր քննարկելու Գևորգ Ստամբոլցյանի հետ։ Եթերում ազատությունն է, խոսափողի մոտ է Հեղինե Բունյաթյանը։ Բարի օր Գևորգ, եւ այսպես քրդական աշխատավարական կուսակցությունը անկախության համար տևական պայքարից հետո, որի ընթացքում ավելի քան 40,000 մարդ զոհվեց, 3 հայտարարեց, որ ոչ միայն վայր է դնում զենքը, այլև լուծարում է կազմակերպության բոլոր կառույցները։ Փաստացի ինչ-որ առումով սա կանխատեսելի էր, քանի որ կուսակցության առաջնորդը Իմրալի Բանտում արդեն շուրջ 25 տարի ազատազրկված Աբդուլլա Օջալանը անցած փետրվարին էր աջակիցներին հորդորել դադարեցնել զինված պայքարը եւ որքան էլ կանխատեսելի էր, որ իրադարձությունները գնալու են այդ ուղղությամբ, ինձ համար դեռ մութ է հարցը, ինչու հենց հիմա։ Ժամկետային առումով սա պատահական չի, որովհետև եւ քրդական, այսպես ասած, դիմադրության ներկայացուցիչները եւ Թուրքիայի իշխանությունները եկել են մի իրավիճակի, երբ ինչ որտեղ իրենց շահերը կարող են համընկնել։ Այսինքն քրդերը այլևս ի վիճակի չեն լայնածավալ այնպիսի պատերազմ մղել Թուրքիայի դեմ, ինչպես դա անում էին 90-ականներին, կամ վարել քաղաքային պարտիզանական պատերազմ, ինչպես օրինակ 10 տարի առաջ էր, որովհետև 2015-ից սկսած քրդական ամբողջ այդ ցանցը բավական ծանր հարվածներ է ստացել Թուրքիայում, իսկ թուրքական իշխանությունների եւ անձամբ Էրդողանի համար այժմ առանցքայինը հայկական ներքաղաքական տերմինաբանությամբ ասած վերարտադրությունն է եւ այս հարցում երկու կողմն էլ շատ ճշգրտորեն հաշվարկել են, որ իրենց շահերը կարող են համընկնել։ Թուրքիայի իշխանությունները հասկանում են, որ իրենց մի կողմից պետք է ինչ-որ կերպ հանդարտեցնել քրդական բնակչության այն զանգվածին, որը աջակցում է Օջալանին եւ նրա կողմնակիցներին, իսկ Օջալանը չնայած իր ոչ միանշանակ համբավին քրդերի շրջանում բավական մեծ հեղինակություն է վայելում, այսինքն քրդերը սիրում են ասել, որ Օջալանը միակն էր, որ կարողացավ իրենց պարակտվածությամբ հայտնի քրդերին միավորել մեկ դրոշի ներքո եւ նրանց ուղղել մեկ կոնկրետ խնդրի լուծմանը, այսինքն Թուրքիայի դեմ պայքարին եւ անկախ քրդական պետության ստեղծմանը։ Պարզ է, որ անկախ քրդական պետություն չի ստեղծվել եւ տեսանելի ապագայում այդ հեռանկարը չի նշмарվում, բայց մյուս կողմից քրդերը հասկանում են, որ իրենք կարող են այժմ շատ ավելի մեծ դերակատարություն ունենալ Թուրքիայի ներսում, քան ունեին մինչեւ Օջալանի կողմից այս շարժման մեկնարկը։ Բայց մյուս կողմից այս պահին թուրքական եւ արևմտյան լրատվամիջոցները նշում են, որ առայժմ հայտնի չէ ինչպես է իրագործվելու այդ խաղաղությունը եւ ամենապարզ հարցը ինչ է լինելու զինյալների հետ կամ արդյոք ազատ են արձակվելու ձերբակալվածները։ Եվ քանի դեռ այս հարցերը պատասխան չունեն, ասած փաստացի ինչ է ստանում քրդական կողմը սրա դիմաց։ Քննարկումներ կան, որ քրդերի կողմից գլխավոր պահանջներից մեկը կարող է լինել սահմանադրության այն դրույթի փոփոխությունը, որը դեռ Աթաթուրքի շրջանից դարձել է Թուրքիայի պետական գաղափարախոսության հիմքերից մեկը, որ ցանկացած թուրքական անձնագիր ունեցող մարդ համարվում է թուրք։ Դեռ Աթաթուրքի ժամանակաշրջանից քրդերի որպես ազգի, որպես ժողովրդի գոյությունը երկրի տարածքում շղթվում էր։ Կային կեղծ գիտական թեզեր, որ դրանք լեռնային թուրքեր են, դրանք մարդիկ են, որոնք ձուլվել են այլ ազգերի հետ եւ կորցրել են իրենց թուրքական ինքնության մի մասը։ Իրականում հիմա քրդերը կարող են շատ լուրջ եւ իրական որոշ վերլուծությունների համաձայն իհարկե իրական հնարավորություն ունեն
պաշտոնապես վերահաստատելու եւ նույնիսկ սահմանադրական հիմքի վրա վերահաստատելու իրենց գոյությունը Թուրքիայի ներսում, ինչը նշանակում է, որ հետագայում իրենք կարող են արդեն խոսել տեղական ինքնակառավարման մարմիններում շատ ավելի մեծ եւ երաշխավորված ներկայության մասին, կարող են շատ ավելի ազատորեն օգտագործել իրենց լեզուն, թեև պետք է նկատել, որ Էրդողանի օրոք քրդերենի հանդեպ այն սահմանափակումները, որոնք գործում էին տասնամյակներ շարունակ, զգալիորեն վազեցվել են։ Այսինքն իրականում Էրդողանը առաջին թուրք ղեկավարն է, որը լրջորեն ազատականացրել է քրդական թեման, ինչը իրեն տրվել է հեշտությամբ ի տարբերություն աշխարհիկ գործիչների, որովհետև նա կարող է միշտ ասել, որ քրդերն ու թուրքերը երկու սունի մահմեդական ժողովուրդներ են, եղբայրական ժողովուրդներ են, այսինքն դա որոշակի վերադարձ է Օսմանյան կայսրության դարաշրջանին, երբ քրդերը եւ թուրքերը առաջնային ինքնություն որպես համարում էին իսլամը եւ հետո նոր ազգային ինքնությունը։ Լավ, ընդունեցինք, որ քրդերը այս փուլում հասկացել են, որ զինված պայքարը իրատեսական հաշվարկներով հեռանկար չունի եւ դիվանագիտական ճանապարհով իրենք գոնե կարող են ավելի ընդհանրացակ իրավունքներ երաշխավորել իրենց համար։ Իսկ Էրդողանին ինչ է սա տալիս։ Էրդողանին սա տալիս է իրական հնարավորություն մտածել եւս մեկ անգամ առաջադրվելու մասին, որովհետև Էրդողանը 2023-ին, երբ առաջադրվեց կրկին նախագահի պաշտոնում, հայտարարեց, որ սա իր վերջին ժամկետն է, դրանից հետո ինքը կգնա թոշակի եւ այլևս ներգրավված չի լինի քաղաքական process-ներում։ Սակայն բոլորն էլ հասկանում են, որ 2002 թվականից գտնվելով իշխանության ղեկին Էրդողանն ու նրա կուսակցությունը ստեղծել են մի համակարգ, որտեղ առաջնորդի հենց անհատական հատկանիշները եւ անհատական դերակատարությունը շատ կարեւոր է։ Եվ կան մտավախություններ ըստ ամենայնի, որ Էրդողանի հեռանալուց հետո հաջորդ առաջնորդը չի լինի այդքան ուժեղ, այդքան հաշվենկատ, այդքան խորամանկ եւ այդ համակարգը, որը իրենք ստեղծել են ավելի քան 2 տասնամյակ, դա կարող է ուղղակի փլուզվել։ Այդ իսկ պատճառով Արդարություն եւ Զարգացում կուսակցության ղեկավար շրջանակներում տեսակետ կա, որ ված չէր լինի փոխել սահմանադրությունը եւ հնարավորություն տալ Էրդողանին եւս մեկ անգամ առաջադրվելու։ Սահմանադրությունը կարելի է փոխել ոչ միայն հանրակրվեով, այլ նաև խորհրդարանում, սակայն խորհրդարանում Էրդողանի աջակիցները բավարար թվով քվեներ չունեն եւ այստեղ թատերաբեմ են դուրս գալիս քուրդ եւ քրդամետ падգամավորները, որոնք կարող են քրդական հարցում արված զիջումների դիմաց գալ համաձայնության Էրդողանի հետ եւ քվեարկել սահմանադրական փոփոխությունների օգտին, ըստ էության ճանապարհ բացելով Էրդողանի համար եւս մեկ փաստացի երրորդ անգամ առաջադրվելու հնարավորության համար։ Կան արդեն այդ հարցով բաց կամ կուլիսային բանակցություններ։ Ըստ էության բանակցությունները եղել էին 2024-ի ընթացքում եւ այստեղ շատ հետաքրքիր դերակատարություն ուներ մի մարդ, որը իր քաղաքական ողջ կարիերան կառուցել էր ոչ թե քրդերի դեմ պայքարելու, այլ կարելի ասել նույնիսկ քրդերի դեմ ատելության սերմանման հիման վրա, դա Թուրքիայի ազգայնական շարժում կուսակցության առաջնորդ Devlet Bahçeli'nin էր։ Kürt kardeşlerime sesleniyorum. PKK Kürtleri temsil edemez. Şimdi açıkça görüldü ki Devlet Bahçeli'nin անցած տարի հիշեցնեմ, նա վեր կացավ եւ խորհրդանում ասաց, այ եթե Օջալանը կանգնի եւ ասի, որ զինված պայքարը Թուրքիայի դեմ դադարում է, մենք կարող ենք քրդերի հետ համաձայնության գալ։ engellemeye çalışanlar vardır. Dün terörist başının yoldaşı olanlar şimdi uçlar. Բոլորի համար դա անակնկալ էր, սակայն Բահչելին այն մարդը չէ, որ առավոտյան զարթնի եւ որոշի, որ ինքը այդպիսի հայտարարություն պետք է անի։ Ակնհայտորեն դա համաձայնեցված էր Էրդողանի եւ նրա շրջապատի հետ։ Այդ հայտարարությունից հետո սկսվեցին այդ process-ները, այսինքն Օջալանին այցելելու շատ խիստ սահմանափակումներ կային, կա նրան տարիներ, տասնամյակներ շարունակ կարող էին այցելել միմիայն ընտանիքի անդամները, Իմրալի կղզում գտնվող այդ բանտում, որտեղ ինքը միակ կալանավորն է, եւ հանկարծ քրդական դեմ կուսակցության առաջնորդներին հնարավորություն տրվեց գնալ եւ մի քանի անգամ անցած տարեվերջին նրանք գնացին Օջալանի հետ բանակցեցին, որից հետո այս տարեսկզբին, եթե չեմ սխալվում, ընթերցեցին Օջալանի այդ նամակը, որտեղ նա կոչ էր անում իր կուսակիցներին վայր դնել զենքերը։ Sayın Öcalan tarihi bir çağrıya hazırlanıyor ve kısa bir sürede bu tarihi çağrıyı da yapacak.
Խոսքը հազարավոր զինված մարդկանց մասին է, որոնք տարիներով անգամ Օջալանի բանտարկությունից հետո խաղ կյանքը թողած ապրում են քարանձավներում, թաքնվում են անտառներում, սարերում, դեմ գնալով մի երկրի, որը ՆԱՏՕ-ի կազմում երկրորդ ամենամեծ բանակն ունի։ Հիմա այդ զինյալներին հնարավոր է, ասենք, Օջալանի մեկ հայտարարությամբ համոզել կամ ստիպել, որ հրաժարվեն իրենց տևական պայքարից։ Ընդհանրապես քրդական բանվորական կուսակցությունը դեռ 70-ականների վերջին ստեղծվելու ընթացքում դա տոտալիտար կառույց է։ Այսինքն, երբ կարդում ես, ասենք, այդ կուսակցության մասին գրքերը, նրանց պատմությունը, նրանց այնտեղից, ասենք, դուրս եկած եւ հրաշքով կենթանի մնացած մարդկանց հուշերն ու նոթերը, դու տեսնում ես, որ այդ կուսակցությունում Օջալանի խոսքը եղել է առաջինն ու վերջինը, որոշիչը։ Եվ նույնիսկ երբ նա 99 թվականին ձերբակալվեց եւ հանկարծ դատի ժամանակ սկսեց խոսել բաներ, որոնք հակասում էին իր ողջ քաղաքական կենսագրությանը, սկսեց ասել, որ դե մենք պետք է թուրքերի հետ խաղաղ ապրենք, մենք ուզում ենք փոխել թուրքական հանրապետությունը, ասում են, որ քրդական բանվորական կուսակցության շարքային անդամների եւ համակիրների մոտ իրական դեպրեսիա էր սկսվել, որտեղ նրանք չէին հասկանում։ Նույնիսկ տեսակետ կար, որ Օջալանին թեյի մեջ ինչ որ դեղեր են լցնում, իրականում հետագայում Օջալանը վերահաստատեց ու ասաց, որ մենք հայտարարում ենք հրադադարը պահպանվեց մոտ 4-5 տարի եւ դուք պետք է դրան ենթարկվեք։ Եվ երբ դեռ այն ժամանակ Իրաքում հավաքվեցին այդ ղեկավարները եւ քննարկեցին դա, բոլորը զարմացած էին, որ դաշտային հրամանատարներից շատերը, որոնք գալիս էին Իրաք, ասենք, դժվարին լեռնային ճանապարհներով այդ կուսակցության համագումարին մասնակցելու եւ ասելու, որ մենք շարունակելու ենք զինված պայքարը, հենց տեղ հասան, տեղում խելոք ձեռքերը բարձրացրեցին եւ համարյա միաձայն ընդունեցին այդ որոշումը եւ համաձայնեցին։ Չի բացառում, որ այս անգամ էլ դա լինի, սակայն կա նաեւ քուրդ պարտիզանների մի երիտասարդ սերունդ, որը կարող է եւ ընդվզել։ Սակայն ընդվզումը որքանով հաջող կլինի հայտնի չէ, որովհետև ենթադրաբար այն ողջ այդ պարտիզանական պայքարի ենթակառույցները, որոնք ստեղծված են Օջալանի կուսակցության կողմից, կմնան նրա մերձավորների ենթակայության եւ վերահսկողության տակ։ Միաժամանակ նույն կուսակցությունը իր այս վերջին հայտարարության մեջ ընդգծել էր, որ լուծարման գործընթացը պետք է գլխավորի Աբդուլլա Օջալանը, ով ավելի քան 25 տարի է, ինչպես գիտենք, բանտում է։ Հիմա սա նշանակում է, որ Անկարան պետք է համաձայնի գոնե վերանայել նրա ազատազրկման խստագույն պայմանները, բայց մյուս կողմից սոցիոլոգիական հարցումները ցույց են տալիս, որ թուրքերի 80%-ից ավելին դեմ է որևէ տեսակ զիջումների, թեև ուզում է խաղաղություն։ Ինչու՞։ Օջալանը այն աստիճանի տոքսիկ կերպար է Թուրքիայի բնակչության համար, որ նրան ազատ արձակելու կամ խափանման միջոցը փոխելու որոշումը կարող է ճակատագրական լինել ցանկացած իշխանության համար, գոնե հիմա։ Բայց մյուս կողմից ասել, որ թուրքերը արդեն իսկ որոշակի զիջումներ չեն արել, սխալ կլիներ, որովհետև օրինակ վերջին օրերին թուրքական մամուլում տեղեկություններ հայտնվեցին, որ Թուրքիայի զինված ուժերի գլխավոր շտաբը վերջին մի քանի ամիսներին հրամայել էր իր ենթականերին, հատկապես ռազմական ոստիկանության, ժանդարմերիայի ստորաբաժանումներին, որոնք առաջին գծում են քրդերի հետ պայքարի, չսպանել քրդական բանվորական կուսակցության զինյալներին։ Այսինքն, եթե հնարավոր է ողջ ձերբակալել, եթե նման հնարավորություն չկա, ուղղակի հետևել, տեսագրել, ձայնագրել, բայց չսպանել։ Եվ դա արդեն իսկ ընկալվում է որպես որոշակի զիջում, մյուս կողմից դա իհարկե հասկանալի է, որ նպատակ ուներ անզգույշ ինչ-որ շարժմամբ չխաթարել ընթացող այս process-ը։ Բայց մի հարցում եւ թուրք ընդդիմադիր եւ իշխանամետ մեկնաբանները միակարծիք են, որ Թուրքիայի ղեկավարության եւ անձամբ Էրդողանի համար քրդական բանվորական կուսակցության զինաթափումը կարող է լինել շատ դրական գործոն առաջիկա ընտրություններից առաջ եւ դա արդեն հնարավորություն է տալիս խոսել նաեւ արտահերթ ընտրությունների մասին, որովհետեւ եթե Էրդողանը կարողանա քաղաքականապես կապիտալիզացնել քրդական բանվորական կուսակցության զինաթափումը, նա կարող է, ասենք, չսպասել 28 թվականի ընտրություններին, արագորեն փոխել սահմանադրությունը, արտահերթ ընտրություններ անցկացնել, առաջադրվել եւ հաղթել արդեն այս իրադարձությունների ֆոնին, առավել եւս որ դա Թուրքիայի համար նորություն չի։ 99
թվականի փետրվարին, երբ ձերբակալեցին Օջալանին Քենիայում եւ բերեցին Թուրքիա, 3 ամիս հետո այդ ժամանակվա գործող վարչապետ Բյուլենտ Էջևիտը շատ մեծ առավելությամբ հաղթեց ընտրություններում եւ սոցիոլոգիական հետազոտությունները վկայում էին, որ նրա վարկանիշը կտրուկ բարձրացել էր հենց Օջալանի ձերբակալությունից հետո։ Այսինքն երկու դեպքում էլ մենք գործ ունենք պատմական իրադարձության հետ, մի դեպքում առաջնորդի, որ անորսալի էր թվում ձերբակալությունը, մյուս դեպքում 40 տարի պատերազմ վարած կուսակցության եւ որոշ շրջաններում նույնիսկ հաջող պատերազմ վարած կուսակցության կազմակերպության զինաթափումը։ Մենք խոսեցինք հիմնականում Թուրքիայում ապրող քրդերի մասին, որոնց թիվը ամենատարբեր հաշվարկներով հասնում է 15-ից 20 միլիոնի, բայց նույնքան քուրդ էլ ապրում է Թուրքիայի հարևան երկրներում, Սիրիայում եւ Հյուսիսային Իրաքում, որոնք եւս ըստ Անկարայի կապ ունեն քրդական աշխատավորական կուսակցության հետ։ Հիմա Օջալանի զենքերը վայր դնելու կոչը կարող է նաեւ նրանց զինաթափել։ Իրաքյան Քուրդիստանում իրավիճակը մի քիչ այլ է, այնտեղ իշխանության են հին քրդական կլանները, նախ եւ առաջ Բարզանիները, եւ նրանք միշտ բավական լավ հարաբերություններ են ունեցել Թուրքիայի հետ, այսինքն եղել են ընդհարումներ, եղել են ճգնաժամեր, բայց Իրաքի Քրդստանը միշտ փորձել է, չնայած ըստ էության հանդիսացել է բազաներից մեկը կամ գլխավոր բազան, որից քրդական բանվորական կուսակցությունը պատերազմ է վարել Թուրքիայի դեմ, բայց կարողացել է Անկարայի հետ եւ Էրդողանի ժամանակ եւ նույնիսկ Էրդողանից առաջ որոշակի շատ կառուցողական հարաբերություններ հաստատել։ Սիրիայում իրավիճակն այլ է, որովհետեւ Սիրիայում փաստացի իշխանությունը քրդական բանվորական կուսակցության սիրիական թևն է։ Սիրիայի քրդերի ռազմական առաջնորդ Աբդի Մազլումը անձամբ ճանաչում է Օջալանին, ավելին նա եղել է որբ, որին Օջալանը ըստ էության որդեգրել է եւ մեծացրել է Դամասկոսի իր տանը։ Այսինքն այնտեղ կապերը շատ ավելի սերտ են եւ արդեն իսկ սիրիացի քրդերը հայտարարում են, որ քրդական բանվորական կուսակցությունն ազատ է իր որոշումներում, նա կարող է զինաթափվել, կարող է չի զինաթափվել, մեզ դա չի վերաբերում։ Իսկ դա մի կողմից Թուրքիայի համար կարող է կրկին գրգռիչ մի հանգամանք հանդիսանալ, որը միշտ կստիպի նրանց կրկին ինչ-որ ներխուժումներ կազմակերպել Սիրիա, մյուս կողմից մեծ վտանգ սիրիացի քրդերը, բացի նրանից, որ իրենք օրինակ են Թուրքիայի քրդերի համար որպես ինքնավարության կամ անկախության դրսևորում, չունեն, որովհետև Սիրիայի եւ Թուրքիայի սահմանը հարձակումներ կազմակերպելու համար այնքան էլ հարմար չի։ Այնտեղ ավելի հարթավայրային շրջան է եւ զուտ ռազմական վտանգ այդքան չկա։ Դու էլ ասացիր, որ նախկինում եղել են հաշտության այլ ջանքեր, բանակցություններ, հրադադար նույնիսկ մի քանի տարով։ Կարող ենք ասել, որ այս մեկը ամենահեռուն գնացած փորձն է այդ շարքում։ Ըստ էության, այո, որովհետև երբեք քրդական բանվորական կուսակցությունը չի խոսել զինաթափման մասին։ Եղել են համաներումներ 2011-12 թվականներին, երբ փոքր խմբեր Իրաքից մուտք են գործել Թուրքիա, նրանց հանդիսավոր կերպով դիմավորել են, նրանք զենքերը վայր են դրել, համաներում է նրանց շնորհվել եւ գնացել են իրենց գյուղերն ու քաղաքները, բայց նման ինքնալուծարում, ինչը ամենակարևորն է, չի եղել։ Եվ վերջում, եթե ամփոփենք այս 40 տարուց ավելի շարունակված պայքարը կոնկրետ ձեռքբերումներով, օրինակ բանվորական կուսակցությունը երեկվա իր հայտարարությամբ ասում է մենք կատարեցինք մեր պատմական առաքելությունը, գետնի վրա, կոնկրետ, ինչի կարողացան հասնել։ Ըստ էության նրանք կարողացան հասնել մի շատ կարևոր հարցի լուծման, որ Թուրքիայում նրանց սկսեցին ընկալել առաջինը որպես առանձին ազգ եւ երկրորդը քրդական գործոնը դարձավ նաև քաղաքական գործոն։ Այսինքն քրդական կուսակցությունները, որոնք անընդհատ արգելվում էին սահմանադրական դատարանի կողմից, այլ անվան տակ վերագրանցվում էին, մասնակցում էին ընտրություններին, հետո նորից արգելվում էին, նրանց ղեկավարներին ձերբակալում էին, կամ այդ անվերջ քաղաքապետերի եւ օդիսականները, երբ այդ նույն կուսակցությունները առաջադրում էին քրդական շրջաններում քաղաքապետեր, նրանք մի քանի օր պաշտոնավարում էին, հետո նրանց ձերբակալում էին։ Այդ ամենը արդեն իսկ վկայություններ նրա, որ քրդերը քաղաքական գործոն են, որովհետև այստեղ ռազմականն ու քաղաքականը գալիս էին ձեռք-ձեռքի եւ դա ես կարծում եմ երևի գլխավոր ձեռքբերումներ։ Եվ ամենակարևորը այդ քաղաքական գործոնը, եթե Թուրքիայում ժողովրդավարության որոշակի մակարդակ պահպանվի եւ ընտրությունները շարունակեն դեր խաղալ,
շատ կարևոր է լինելու, որովհետև քրդական շրջաններում ծնելիությունը մոտ 2 անգամ ավելի բարձր է, քան թուրքաբնակ շրջաններում։ Շնորհակալություն, Գևորգ։ Այսօր այսքանը ձեզ հետ Ազատությունը խոսափողի մոտ էր Հեղինե Բունյաթյանը։ Կհանդիպենք վաղը մեկ այլ թեմայի մանրամասները քննարկելու։